Ալյո։ Թոմ, բարև ապեր, ո՞նց ես։ Բարև, լավ եմ ապեր։ Էս ո՞ւր ես կորել։ Ինչի եմ կորել, չեմ կորել։ Բա ինչի՞ չես զանգում, էլ չենք հավաքվելու։ Դե կհավաքվենք էլի, վռազդ ինչ ա։ Թոմ, կարող ա բան ա եղել։ Եթե մի բանով պետք ա օգնել, ասա։ Չէ, լավ ա, բայց ողջերը բան լինի։ Ես քեզ անպայման կասեմ, դու հաստատ կկարողանաս օգնել ինձ։ Հարց չկա, ապեր, երբ ասես։ Ջեք։ Հա, ապեր, ասա։ Լավ, հեչ, թող մնա, հետո կխոսանք։ Խոսա հետս, կամ կուզես հանդիպենք խոսանք։ Լավ, հետո կզանգեմ։ Տես, ոնց հարմար ա։ Զանգի, մի կորի։ Հələ սկսի։ Թոմը սկսել ա մի տեսակ տարօրինակ պահել իրեն։ Հա։ Ինչի՞ ինչ ա եղել։ Չգիտեմ, միանգամից փոխվեց։ Մենակ քո նկատմամբ, թե աղջկեքի նկատմամբ էլ։ Չէ, բոլորիս նկատմամբ։ Ասաց ես պետք ա փող աշխատեմ, սենց հավաքվելով, գիտար նվագելով, երգել, պարելով առաջ չեմ գնա, չգիտեմ։ Բայց հաստատ է դա պատճառը։ Չէ, ինձ թվում ա ստեղ ուրիշ բան կա, որ չի ասում։ Հա։ Կարաս զանգես գա։ Հիմա։ Դե թեկուզ հենց վաղը։ Բա որ չուզի գա։ Դե դու զանգի, եթե չուզի, հեռախոսը տուր ինձ, ես կխոսամ։ Հա, լավ, ասենք եկավ։ Ես կարամ ձեր խոսակցությանը ներկա լինեմ։ Հա։ Լսի, չես կարծում, որ հիմա էլ սկսել ա Էլիսը իրա դուրը գալ։ Ու Էլիսի հետևից հանգել։ Ես էլ էի սկզբից տենց մտածում, բայց ոնց որ չէ։ Ստեղ ուրիշ հարց կա, որ չի ասում։ Լավ։ Զանգի թող վաղը գա։ Զանգի թող գա, բոլոր հարցերը կպարզենք։ Հասկացա՞ր։ Լավ, ոնց ասես։ Hello? Hi, Անի, Ջեքն ա։ Hi, Ջեք։ Ոնց ա վիճակդ։ Ինչ ա եղել։ Ինչի ես զանգել։ Ուզում եմ իմանալ, Թոմը էլ ընդհանրապես քեզ չի զանգում։ Չէ։ Տեղյակ չես իրանից։ Չէ։ Քեզ թվում ա, որ Թոմը ինձ չի զանգում։ Դու կարա՞ս զանգես։ Չէ, ինձ բան չի թվում։ Ուղղակի մտածում եմ, Թոմի հետ երևի մի բան եղել ա։ Ինչ ա եղել։ Չգիտեմ, քեզնից էի ուզում իմանալ։ Մի րոպե, վատ բան ա եղել։ Չէ, իրան բան չի եղել։ Դե լավ, լավ մնա։ Տարօրինակ ա։ Հաստատ Թոմն ա ասել մի հատ զանգի։ Ալյո։ Թոմ, բարի լույս։ Արա տարած ես դու։ Արա ժամին նայ, ինչ բարի լույս։ Հա, լավ դու էլ, իմ համար բարի լույս ա։ Ես էլ որ քո նման միլիոնատեր քեռի ունենայի, իմ համար էլ իրիկունը նոր բարի լույս կլիներ։ Ինչ կա, Ջեք։ Թոմ, պապան ուզում է հանդիպի քո հետ։ Ինչի համար։ Չգիտեմ, ասես Թոմին ասա թող գա մի կտոր հաց ուտենք, համ էլ խոսալու բան կա։ Ուտելու համար էլ հորդ խելքը իրանը չի։ Երբ գամ։ Ուտելու համար ինչ։ Չլսեցի։ Ասում եմ, օքեյ, երբ գամ։ Թեկուզ հենց հիմա։ Հիմա չէ, բայց մի քիչ ուշոտ կգամ։ Լավ, դե սպասում ենք։ Այս խանութի նռան սոկը ոնց որ ծամունի լիմոնադ ըլնի։ Ջակ, մեզ մենակ կթողես։ Չհասկացա։ Թոմի հետ խոսալու բան ունեմ։ Լավ, պապ, ոնց ասես։ Ասիր, որ ես ձեզ մենակ թողեմ։ Ավելորդ էի ես։ Չէ, տղաս, ավելորդ չէիր։ Ուղղակի չէի ուզի ընկերդ իմանա, որ դու շատ բան գիտես։ Օրինակ ի՞նչ։ Դե չթվեմ օրինակները։ Չէ, պապ, ես էլ երեխա եմ քո համար։ Գիտես, բոլոր երեխաները ծնողի համար միշտ էլ երեխա են մնում։ Իսկ երեխան ի՞նչ պետք է անի, որ ծնողի վստահությունը ձեռք բերի։ Օ, երեխան շատ բան ունի անելու, որ իր ծնողների վստահությունը ձեռք բերի։ Լավ, Ջակ, հիմա չխոսենք, հետո կշարունակենք։ Ես պիտի գնամ քնեմ։ Այ, հոգնել եմ այսօր։ Իզուր չէ՞ էլի, որ չեմ սիրում այս տունը։ Հոգնել եմ արդեն սաղից։ Արի այստեղ։ Եկա։ Ինչ մամ։ Ջակ, դու ծխում ես։ Չէ, մամ, էշություն է ծխելը։ Ես ծխախոտ նկատի չունեմ։ Բա ինչ։ Էս ի՞նչ է։ Հա, էդ։ Իմը չի, մամ։ Բա ումն է։ Ծանոթներցս մեկին էր, տվել էր, որ մոտս պահեմ։ Ես կխելագարվեմ, Ջակ, էս ինչ ես անում։ Էս ինչ ես անում։ Չնայած ես հորդ կասեմ։ Լավ էլի, մամ, ասում եմ իմը չի։ Ջակ, ինձ հեքիաթներ մի պատմի։ Եթե քոնն ա, տղամարդու նման կանգնի ասա, իմն ա։ Հասկացի, ճիշտ խոսալուց լավ բան չկա։ Հա, մամ, իմն ա։ Երեխեքով մեկ-մեկ։ Երեխեքով Թոմը, Անին, Էլիսը։ Չէ, իրանք կապ չունեն։ Փաստորեն, փաստորեն ինչ, բացի իրանցից ուրիշ շրջապատ էլ ունես։ Լավ էլի, մամ։ Ինչ լավ էլի, ինչ լավ էլի։ Չնայած էս տան մեջ որ տղամարդ լիներ, էսքան բան չէր լինի։ Ջակ։ Ինչ։ Ջակ։ Հա։ Արի վերև էլը։ Արի նստի լա, արա։ Արա, ինչի տաս կոպիտ։ Էս ծխում ես։ Արա։ Չէ, պապ։ Ես քեզ խաբելու համար մի անգամ էլ եմ հարցնում։ Ծխում ես։ Սիգարետ։ Ես էլ քեզ էշի տեղ դնելու համար։ Արա, ես էս տան մեջ քո համար եմ մնացել։ Քո մորդ, տատուդ, մեկ է մորդ, տիրոջ մոր նազերը քո համար եմ քաշում։ Ինձ զոհաբերել եմ, որ քո հետո ջեբերիցդ կանաչ խոտեր գտնեմ, արա։ Հա։ Պապ, չես կարում այդ բանը հանգիստ ասես։ Չէ, չեմ կարող, որովհետև դրա մեջով ես էլ եմ անցել։ Ճիշտ էր ասում են տատուդ մերը, ռոք, հետո դրակ, հա։ Հետո էլ էր բան ասում։ Սուս մնա, արա, հիմար լակոտ, սուս մնա, արա։ Սուս մնա, արա։ Ուղեղդ ես բթացնում։ Այդ ամտերից ամեն ինչդ կամանցանում, արա։ Ուղեղդ սկսում է չաշխատել, արա։ Չի աշխատում։ Հետո էլ հասարակությունից կհանեն, կշպրտեն դուս, այ հիմար լակոտ։ Սուս մնա, արա, որ խոսում եմ։ Մամ, որ ասեմ չի եղել, չես հավատա։ Չէ, չեմ հավատա։ Ինձ կցույց տաս։ Կցույց տաս, ով է այդ քո շրջապատի մեջ տենց բաներով զբաղվում։ Ուզում եմ դրանց տենամ սաղին, արա։ Լավ էլի, պապ։ Ինչ լավ էլի, արա։ Ես քո հետ լուրջ բաներ եմ խոսում, դու հորդ պատասխաններ ես տալի, արա։ Դու հորդ հələ լավ չես ճանաչում, արա։ այլ լակոտ։ Քո չստացված սիրո մուրը ինձ ես հանում։ Հետ արի, ստեղ արի, արա, ստեղ արի, արա։ Էս ի՞նչ ա վիճակդ։ Պապան մի երկու բան էր ուզում հասկացներ։ Ու ի՞նչ, հասկացար։ Հա, որ էլ տուն չեմ գնալու։ Ի՞նչ ա եղել որ։ Մոտս են բանից կթան։ Արա, քեզ հազար անգամ ասեցի, այդ զիբիլներից մի օգտագործի։ Չէ, ես այս աշխարհի ամեն կայֆերից պիտի փորձեմ։ Մեկը մի անգամ ենք ապրում։ Խելքդ գլուխդ հավաքի, Ջեքսոն։ Լավ էլի։ Տանը գլխից քարոզ կարդացողները քիչ էին, հիմա էլ դու։ Ես քո գլխին քարոզ չեմ կարդում։ Համ էլ դրա երեսից հաստատ չարժի տուն չգնալ։ Լավ էլի, Թոմ, թեկուզ սխալ էի։ Ինձ պետք է այս օրը գցեր։ Համ էլ տանը ուրիշ հարցեր էլ կան, որ չեմ ուզում գնամ։ Ի՞նչ հարցեր։ Հեչ լավ։ Թոմ, ճիշտ էիր ասում։ Այս ջահելական թռի վռի կյանքը ոչ մի լավ տեղ չի տանելու։ Հավաքվել ա պետք։ Քիչ-քիչ խելքդ գլուխդ ես հավաքում։ Չէ, ինչ ուզում ես ասա, տուն չեմ գնալու։ Արի գնանք մեր տուն։ Սոված չես։ Սոված եմ։ Դե արի գնացինք։ Մամ։ Մամուլ։ Հա, տղես, ստեղ եմ։ Արի։ Բարև, Վալես։ Բարև։ Այ բարև, Ջեք ջան։ Ո՞նց ես։ Վաղուց քեզ չէի տեսել, ինչու՞ չէիր գալիս մեր տուն։ Հեսա եկել ա։ Ու աչքիս էլ չի գնա։ Իսկ կարա Ջեկը մեր տանը մնա այսօր, մամ։ Իհարկե կարող է, Վալես։ Եթե իրա ծնողները տեղյակ են, թող մնա։ Դե ինչ կապ ունի իրա ծնողները տեղյակ են թե չէ։ Ուզում եմ ընկերս այսօր մեր տանը մնա։ Ուզում եմ ձեզ մի բան խնդրեմ։ Կարամ մենակ այսօր մնամ, դա ինձ շատ ա պետք։ Ջեք ջան, Վալես, ինչքան ուզում ես մնա։ Միայն թե ծնողներդ չանհանգստանան։ Ծնողներս չեն անհանգստանա, մի մտածեք։ Ահա, վերջ։ Որոշված է, վերջ։ Մամ ջան, դու հազիր ուտենք, ես ու Ջեկը մի հատ բարձրանանք վերև իջնենք։ Okay։ Okay, գնացեք։ Okay, մամ ջան, արի։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ, Ջեք ջան։ Բանի մոմենտը որ ասում էիր, հա? Խոսակցություն։ Կներեք, ինձ մի բաժակ ջուր կտաք։ Հա, Ջեք ջան։ Իհարկե։ Ինչ եք անում վերևում։ PlayStation ենք խաղում։ Ջեք, ինձ թվում է, ես քեզ կարող եմ օգնել։ Ես ինքս էլ չգիտեմ, օգնության կարիք ունեմ թե ոչ։ Ինձ կասես, տանը մամայի հետ ավելի շատ պրոբլեմներ ունես, թե պապայի։ Մեծ հաշվով երկուսի էլ։ Գոնե մի երկու բառով կասես ինչ ա եղել։ Ուզում եք իմանաք պրոբլեմը, որ որոշեք թողնեք Թոմին իմ հետ շփվի, թե չէ։ Չէ, Ջեք ջան, ինչ ես ասում։ Դժվար թե բանը դրան հասնի։ Ես ուղղակի որպես քո ընկերոջ մայր, որպես ծնող եւ առհասարակ որպես մարդ մտածում եմ թե իմ զավակի եւ թե Հասկանում եմ։ Մեր տան պրոբլեմների պատճառը ես եմ։ Իսկ դու գիտես դրա ելքը որն է։ Ոնց որ։ Ոնց որ չէ, Ջեք ջան։ Հաստատ ներողություն խնդրելն է։ Ես այդպես էլ պատրաստվում եմ անում։ Է, Ջեք, Ջեք։ Սա վերցրու բարձրացի վերև կերեք Թոմի հետ, լավ։ Բայց շուտ կքնեք, շատ չխաղաք։ Ջեք։ Ինչու ես տենց նայում։ Հեչ, հիմա հասկանում եմ պապային։ Այ, կարծում եմ ես եմ միշտ հենց տան կռվախնձորը։ Ինչ էր եղել, որ ուզում էիր հանդիպեիր ինձ հետ։ Հա, ուզում էի, ու մենակ քո հետ։ Տենց որ Թոմին չես բերել։ Բայց ի՞նչ ա եղել։ Ո՞նց ա Թոմը։ Զանգի իրանից հարցրու։ Չեմ ուզում զանգել։ Լավ, ուրիշ հարց տամ։ Դու Էլիսը ու Թոմը հանդիպում եք։ Չէ, ժամանակ չկա։ Հետաքրքիր ա, ինչ եղավ։ Ժամանակը միանգամից անհետացավ ձեր մոտ։ Առանձնապես ոչ մի բան։ Դու ավելի լավ ասեն չէիր ուզում, շտապ հանդիպեիր։ Ջեք, երևի կարոտում եմ, որ բոլորս հավաքվում էինք, գիթառ էի նվագում, բայց շատ լավ ես նվագում։ Շնորհակալ եմ։ Ուզում եմ մի հարց տալ։ Կարող ա Թոմի մաման չի թողնում Թոմը հանդիպի իմ հետ։ Չէ, դժվար։ Այսինքն հաստատ։ Իսկ կարող ա Թոմը ուրիշ մեկը ունի։ Չէ, էդ էլ չէ։ Բա ի՞նչ ա եղել։ Անի ջան, այս ամեն ինչը մենք կարանք հեռախոսով քննարկեինք։ Էդ էլ ա զարմանալի։ Ժամանակին իմ հետ խոսալու համար ոչ մեկին չէիր խնայի։ Իսկ հիմա։ Ան, ես լիքը գործեր ունեմ։ Եթե ուրիշ հարցեր չունես, գնանք։ Դու կարաս գնաս, ես կգնամ։ Bye։ Թոմ, դու գիտես, որ երեխեքը իրենց ծնողների արածների համար պատասխանատու չեն։ Ինչի նկատի ունես։ Թոմ, կարար չէ՞ լիներ, որ ժամանակին քո պապան սիրահարված լիներ իմ մամային։ Մտքին է ասա։ Մտքինս այն է, որ մենք ընկերներ ենք։ Ու ես չեմ ուզում, որ մեր ծնողների անցյալը ազդի մեր ընկերության վրա։ Չի ազդի։ Դրա մասին մի մտածի։ Բայց այս թեման ինչ կապ ուներ։ Թոմ, ես էլ դու էլ փոքր չենք։ Ու ամեն շատ լավ տենում ու հասկանում ենք։ Հա որ տենում ենք ու հասկանում ենք ինչ։ Լավ, էս թեման ընդհանրապես փակի։ Հələ ասա ինչ էր Անի քեզ ուզում տեսնել։ Անի սիրտն ու ուղեղը մռմռում են։ Այսինքն ոնց մռմռում են։ Այսինքն 2 ամիս առաջ Թոմը, Ջեկը իր համար իրար գլուխ էին ջարդում։ Իսկ հիմա ոչ մեկ բան այնտեղ չի դնում։ Իսկ եթե ավելի մանրամասն։ Ավելի մանրամասն, դու իրան հիմա բան այնտեղ չես դնում, ինքը ուզում է իմ հետ հանդիպի։ Երևի մտածում է, որ ես քեզ կասեմ, քո մոտ խանդ կառաջանա։ Հետո էլ ասում են, աղջիկները տղեքից շուտ են հասունանում։ Պես քեզ էլ, Անին էլ, հələ հասունանալ ա պետք։ Ինձ։ Ես ինչ կապ ունեմ։ Դե որ զիբիլը թարգես, նոր կհասկանաս։ Ուղղը տվել ես ուրիշ բաների արա։